Սուրբ գրքով դաստիարակության օգտակարության մասին ենք խոսում։ Այսօր մեր զավակներին կամ կդաստիարակի անհավատ անաստված դպրոցները, կամ կդաստիարակեն անհավատ անաստված փողոցները, կամ կդաստիարակեն անհավատ անաստված TikTok-ները, Instagram-ները եւ այլ սոցկայքերը, կամ այսօր մեր զավակներին մենք կդաստիարակենք Սուրբ գրքով։ Ընտրությունը մերն է, նայած ինչ հետևանք եւ ինչ արդյունք ենք ուզում ունենալ։ Դավիթն ասում է. Ինձ Սաղմոս 119:72, Սաղմոս 119:72, ինձ հազարավոր ոսկի է ու արծաթե ավելի աղեկ է քո բերանի խոսքերը։ Ինձ հազարավոր ոսկուց եւ արծաթից ավելի թանկ է, ավելի աղեկ է, ավելի լավ է, ավելի արժեքավոր է քո բերանի խոսքերը։ Դավիթը կշեփքի նժարի վրա է դնում հազարավոր ոսկին, այսինքն միլիարդավոր հարստությունը նյութական, եւ մյուս նժարին դնում է Աստծո խոսքը եւ ասում է, որ քո խոսքն ինձ համար ավելի թանկ է։ Այս ասողը հիմար մարդ չէր, այս ասողը պետություն ստեղծած, մշակույթ ստեղծած, հզոր հիմքեր դրած թագավոր էր, որը պետականություն հիմնեց, որը շրջակա երկրներ գրավեց, եւ այլ եւ այլ եւ այլն, որի գրվածքները հազարամյակները ինչ ընթերցվում է, մեկտաբանվում է, խոսվում է, ուրեմն սա հիմար մարդ չէ, որտեղ այսօրվա մեր լոգիկայով մտածողները շատերը կարող են ասել, այ որ մի հիմարը Աստծո խոսքը մի կոմ կդնի ու մյուս կոմը միլիարդավոր դոլարներ կդնի ու կընտրի Աստծո խոսքը։ Ես ձեզ մի բան ասեմ, 99% հավատացյալների նույն բանը չեն անի։ Բայց այստեղ խոսքը Սուրբ գրքի նյութական արժեքի մասին չէ, այլ այն բովանդակության մասին, ինչ որ նա պարունակում է իր մեջ, եւ այն ներգործության մասին է, ինչ նա կարող է թողնել մարդու կյանքի վրա։ Սրա մասին է խոսքը, որը փողով, նյութով չես կարող ձեռք բերել։ Կրթիր մանուկը իր ճամփան ելած ատենը։ Սուրբ պարտականություն կա դրված ծնողների վրա։ Սուրբ պարտականություն այն զավակներին, որ Աստված մեզ պարգևում է, քեզ պարգևել է, ինձ պարգևել է, նրանց դաստիարակել Սուրբ գրքով, Աստծո խոսքով։ Սա ծնողի սուրբ պարտականությունն է, լուսավորված ծնողի, հոգևոր լույսը իր մեջ ունեցող ծնողի։ Զավակների համար 10 պատվիրաններից մեկը մի կարևոր պատվիրան ասում է. «Պատվիր քո հորն ու մորը, որպեսզի կյանքի տորերը երկար լինեն»։ Տեսեք, ինչ է նշանակում «պատվիր քո հորն ու մորը»։ Որպեսզի կյանքի տորերը երկար լինեն։ Երբ որ կարդում ենք դարձյալ 5 կտակարանը, տեսնում ենք, որ հայրերն ու մայրերը սուրբ պարտականություն ունեին անելու։ Մենք սրա մասին խոսել ենք, չէ՞։ Սուրբ պարտականություն ունեին անելու, կրթեին իրենց զավակներին Աստծո երկյուղով, Աստծո պատվիրաններով, Աստծո խոսքով, պետք է դաստիարակեին, կրթեին։ Հիմա երեխային ասում են՝ «Նայի, պատվի հորդ ու մորդ», որովհետև այն, ինչ որ անում է հայրդ ու մայրդ, նա սուրբ գործ է։ Եվ եթե ուզում ես կյանքի տորերը երկար լինեն, լսի ինչ ասում հերդ ու մերդ։ Խոսքը չի վերաբերում, ինչ որ ասում է լսի։ Որտեղ այսօր շատ հայրեր ու մայրեր կան, իրանց երեխեքին գազան են դաստիարակում, անորեն են դաստիարակում։ Չի ասում, կապ չունի, պատվիր։ Ոչ, պատվիրը այն սուրբ գործը, որ հայրդ ու մայրդ անում են։ Նա սուրբ պարտականություն ունի քեզ կրթելու, հոգևոր դաստիարակություն տալու։ Պատվիր, որպեսզի կյանքի տորերը երկար լինեն, որովհետև այն, ինչ որ քո ծնողը քեզ պետք է սովորեցնի, այն օրենք Աստվածային, որ քեզ պետք է սովորեցնի, այն պահպանելու է քո կյանքի որակը։
այն քեզ հաստատուն հիմ է դառնալու, հզոր հիմ այս աշխարի վրա ամուր կանգնասնելու երկու ոտքերի վրա։ Ինձ քո խոսքն ասում է հազարավոր ոսկից ավելի թանկ է, ավելի աղեկ է, ավելի արժեքավոր է։ Սիրելի ծնողներ, սիրելի մայրեր, սիրելի հայրեր, ձեր գործը, մեր գործը մենակ տունը փող բերելը չի։ Եթե դու շատ փող ես բերում, չի նշանակում, որ դու շատ լավ ծնող ես։ Կամ եթե դու քիչ փող ես բերում, որ դու վատ ծնող ես։ Ավելի թանկ ու ավելի կարևոր բան ունես անելու փող բերելուց առավել։ Դա քո ծնողական պարտքն է։ Քո ծնողական պարտքն է երեխայիդ տալու այնպիսի դասիրակություն, հաղորդ դարձնելով նրա աստվածային էության հետ, Աստծո խոսքի հետ, Աստծո պատվիրանների հետ, ամենակարևոր Աստծո սիրո հետ։ Քո այս սուրբ պարտականությունը կատարելն ավելի կարևոր է, քան տուն հազարավոր ոսկի բերելը։ Որտեւ ում է պետք, որ մարդն ամբողջ աշխարհը շայ, ամբողջ աշխարհի գանձերը շայ, ինչպես Հիսուսն ասեց, բայց իր հոգին կործանվի, կորսնցնե։ Ում է պետք, ում է պետք, որ երեխը մի քանի հատ Rolls-Royce ունի, ամբողջ ունեցվածքը իրանն է պատկանում, բայց գիտես որ կիլերներն եկել են ու պատրաստ են տղուտ խփելու։ Ում է պետք, պետք է քեզ այդ միլիոնները, ինչ արժի։ Դրա համար ժամանակին հազարավոր ոսկուց ավելի թանկ բան գոյություններ, որ մի քիչ իմաստուն լինեիր, երեխուդ էս թանկ բանով դա ծիրակեիր, սրանով դա ծիրակեիր։ Բա չէ, ասի, բա էս ինչի տղեն հավատացյալա, խնդանին վրա, էգոն, ես գիտեք Սատանան ինչ անում, փուչիկի պես այսենց փչում ամարդում, ես էգոն, բան եւ այլն, իմ տղեն իմ սենց ինձ փչում է, ուրացնում է, հետո զոհա տալիս։ Խոզին ո՞նց են կերակրում։ Չէ, խոզին ի՞նչ են անում։ Էշը ծաղոր է աշխատում, գիտեք առակը, չէ։ Էշի ձակը մի օր հոլն ասում է, պապ ջան, ես ի՞նչ անարդար կյանք է, ես դու ծաղոր է աշխատում, ես ամբողջ օրն աշխատում, ես քո հետ գալիս եմ դաշտերը, ես կոմ ինքում աշխատում ենք, այն խոզը ոչ մի բան չի անում, սաղուն ինչ լավ համով կերակրում են։ Հա տղա ջան, դու խոզի ձայնը հետո կլսես։ Մի օր հետ են գալիս, տեսնում են գորոշ, ճվոց եւ այն, պապա էս ի՞նչ է, պապա էս ի՞նչ է, էսի ձակն է հորը արցնում։ Ասում է, հիշում ես այն, որ կերակրում էին, հա, հիմա եկել է դրա վճարը տալու օրը, դու վերադարձնի այդ պարտքը։ Ինչով է վերադարձնում? Կյանքով։ Դարձյալ խոսում ենք Սուրբ Գրքով դասիրակության օգտակարության մասին։ Անցյալ անգամ խոսեցինք, որ Սուրբ Գրքը փրկում է մարդու հոգին տրտմությունից եւ տալիս է նրան հավիտենական կյանք։ Երկրորդ խոսեցինք, որ Սուրբ Գիրքը կրթում է մարդուն հաղորդակից դարձնելով նրան աստվածային իմաստության հետ։ Սա շատ կարեւոր է, որտեւ ամեն բանից առավել մենք ուզում ենք, որ մեր երեխաները աստվածային իմաստություն ունենան, որտեւ դու միշտ չես կարող հետևել քո զավակների քայլերին։ Եթե որ դու նրան հաղորդ ես դարձնում աստվածային իմաստության հետ, նա կյանքում կարողանում է ճիշտ որոշումներ կայացնել։ Դու չպետք է քո զավակի տեղը որոշումներ կայացնես։ Ծնողներ կան, չէ՞, իրենց զավակի տեղը ամեն ինչ որոշում են, ինչ պետք է հագնի, ինչ պետք է ուտի, ինչ պետք է ուր պետք է գնա, ինչ պետք է սովորի, ամեն ինչ մենք ենք որոշում։ Չէ, դու պետք է երեխուդ հաղորդակից դարձնես աստվածային ճշմարտության հետ, որպեսզի նա կարողանա իր կյանքում ճիշտ որոշումներ կայացնի, կարողանա վատը լավը, չարն ու բարին զանազանի ու գերադասի աստվածայինը, բարին, հոգևորը։ Սա է քո հաջողությունը։ Կարող է երեխա ծակ նասկիով մեծանա, կարող է երեխա կոշիկը մաշված լինի, սա չի նշանակում, որ դու չես հաջողել,
որպես ծնող։ Բայց եթե քո երեխան կարողացավ ընտրել բարին, կարողացավ ընտրել ճիշտը, կարողացավ ընտրել աստվածային իր կյանքում ընտրության առջև, երբ որ կանգնած լինի, իմացի, որ դու որպես ծնող հաջողել ես, ու այդ փողով ու արծաթով ձեռք չես բերի, փողով ու արծաթով մարդուն իմաստուն չես դարձնի, բայց հոգևոր կրթությամբ կդարձնես։ Սրա մասին խոսեցինք անցյալ անգամ, հիմա շարունակենք խոսքը։ Սաղմոս 119, 100-ից 104։ Ծերերեն ավելի իմաստուն եղա, որովհետև քու ճամփաներդ պահեցի։ Ամեն գես ճամփայե իմ ոտքերս ետ քաշեցի, որպեսի քու խոսքդ պահեմ, քու դատաստաններդ չխոտորեցա, այսինքն չշեղվեցի։ Վասնզի դուն սորվեցուցիր ինձի, որչապ քաղցրե քու խոսքդ իմ քիմքին, մեղրեն ավելի անուշ է իմ բերնիս, քու հրամաններովդ իմաստուն եղա, անոր համար ստության ամեն ճամփա ատեցի։ Ամեն։ Քու հրամաններովդ իմաստուն եղա, դրա համար ամեն ստության ճամփա ատեցի։ Ասում են, երբ որ մեկը գնում է բանկում ընդունվելու, որ աշխատի, հատկապես հաշվապահ, գանձապահ, ավելի ճիշտ փողի հետ գործ ունենալու համար, նրան պետք է սովորեցնեն, թե որն է կեղծ փողը և որն է իրական փողը։ Մենք կարծում ենք, թե կեղծ փողը զանազանելու համար մենք պետք է տարբեր տեսակի կեղծ փողեր դնենք մարդու առաջ, որ սովորեցնենք, կեղծը այսպես ալինում, կեղծը այսպես ալինում, կեղծը այսպես ալինում, կեղծը այսպես ալինում։ Բայց բանկում այդպես չեն վարվում։ Բանկում մարդուն այդ աշխատակցին ծանոթացնում են մենակ իրական, իսկական փողի հետ։ Իսկական փողի հետ են ծանոթացնում։ Եվ նա ինքան է սկսում ձեռքերով հաշվել այդ փողը, ովքեր որ բանկից օգտվել են, հավանաբար տեսել են, օրինակ գումարը, որ տանում ես, դնես բանկ, ինքը մեքենայով հաշվում է, քանի ատ է, բայց մեքենայով չի բավարարվում, նաև սկսում է ձեռքով առանձին այսպես հաշվել։ Ուրեմն նա ոնց է զանազանում, որն է կեղծը, որն է իրականը։ Նա կեղծի տարատեսակները չգիտի, եւ իրան պետք էլ չի իմանա, նա գիտի մենակ ճիշտը, իսկականը, օրիգինալը, ու ինքը լավ գիտի, ու ինքը այնքան է այդ օրիգինալ փողի հետ գործ ունենում, այնքան է ձեռքը մատով հաշվում, որ նրա մատը կարծես արդեն բնած դաբար սկսում է վարժվել օրիգինալին, իրականին, ու բավական է, որ մեջը մի հատ կեղծ լինի, անմիջապես զանազանում է, հասկանում է, մատը շոշափելուց անգամ ուզգում է, որ սա ֆալշը, կեղծ է։ Քու հրամաններովդ իմաստուն եղա, անոր համար ստության ամեն ճամփա ատեցի։ Աստծո խոսքը մեզ և մեր զավակներին դարձնում է այնքան իմաստուն, որ մենք կարողանում ենք այս կյանքում զանազանել ստության կեղծ սուտ ճանապարհները։ Սուրբ գրքով դաստիարակության օգտակարության մասին ենք խոսում, և երրորդ օգտակարությունը սրանում է, Սուրբ գիրքը օգնում է մարդուն ետ կանգնել կյանքի կորստաբեր ուղիներից, կյանքի կործանարար ճանապարհներից Սուրբ գիրքը օգնում է մարդուն, օգնում է, օգնելու է մեր զավակներին ետ կանգնելու։ Ես
կարիք չունեմ զավակիս ծանոթացնելու աշխարի ամեն տեսակի պղծությունների հետ։ Որովհետև եթե ես սկսեմ աշխարի կործանալով ու պիղծ ճանապարհների հետ ծանոթացնել զավակիս, ես կարծում եմ մի ամբողջ կյանք բավարար չի լինելու, որովհետև դրանք այնքան շատ են, այնքան շատ։ Մի 30 տարի առաջ մի երիտասարդ ինձ ասաց, իմ առաջնորդած երիտասարդաց խմբում, ասաց, Գարիկ եղբայր, ես որոշել եմ էլ չգալ եկեղեցի։ Ասացի, ինչու եղբայր։ Ասաց, գիտես ինչ, մանկուց ես մեծացել եմ քրիստոնյական ընտանիքում, միշտ խոսվել ա մեղքի մասին, բայց ես տենց էլ չեմ իմանում այդ մեղքի ինչ ա։ Ես գիտեմ, որ դա վատ բան ա, բայց ես իրականում չգիտեմ դա ինչ է։ Ես ուզում եմ մի քիչ հասկանալ դա ինչ է, որ ավելի գնահատեմ իմ հավատքը։ Ասացի, եղբայրս, ընկերս, դա լավ ճանապարհ չէ, լավ միտք չէ դա, ու ես քեզ ասում եմ մեկը, որը որ քրիստոնյա ընտանիքում չի մեծացել եւ մեղքի համը առել է, Աստծո շնորհքն է, Աստծո ողորմությունն է, որ ինձ այդ ճանապարից հետ է բերել։ Դու բախտավոր ես, որ քրիստոնյական դաստիարակություն ես ստացել, պետք չի այդ համը առնել։ Պատմության շարունակությունը չեմ պատմում։ Դա լավ ճիշտ մոտեցում չէ, կարիք չունես դու մեղքերի համը առնես, այդ դառնությունը առնես, որովհետև մենակ դառնության համը առնելով չի, դրա հետևանքներն էլ ես քաշում։ Պետք չէ ցավերը կրես։ Քեզ պետք է ընդամենը մի բան, քո զավակին պետք է ընդամենը մի բան, հաղորդ դարձնել նրան Աստծո խոսքի հետ, Աստծո իմաստության հետ, որը նրան ավելի իմաստուն է դարձնելու, ասում է, ծերերեն ավելի իմաստուն եղավ, ասենք քո հրամանները պահեցի։ Սրանում է ամբողջ կյանքի հաջողությունը, երբ դու քո զավակին հաղորդ ես դարձնում Աստվածային իմաստության հետ, Աստծո կամքի հետ, Աստծո խորհուրդների հետ, եւ դա դարձնում է նրան իմաստուն, ու հետևանքը դրա լինում է չար, կործանարար, կորստաբեր ճանապարհներից ետ կենալը։ Հաստատ երեխան, երբ որ վաղը դպրոց գնաց, երբ որ մի քիչ տարիքն առա, նա շփվելու է իր տարիքակիցների հետ, որոնք որ տարբեր կերպերով նրան փորձելու են գայթակղել, քաշել իրենց ծուղակը, իրենց շրջապատը, իրենց մտածելակերպի մեջ ներգրավել 100%, եւ դու չես կարողանալու միջոցներով նրան միշտ հետևել ու միշտ հետ պահել։ Բայց ինչ անեմ, որպեսզի երեխաս կյանքի մեջ լիարժեք զգայրան, լիարժեք ապրի, բայց զերծ մնա կորստաբեր, անորեն եւ ստության ճանապարհներից։ Ինչ անեմ, ո՞նց վարվեմ։ Սուրբ գրքի դաստիարակությունը պետք տալ, Սուրբ գրքի խոսքը, Աստծո խոսքով պետք է կրթել այդ երեխային, որպեսզի նա, երբ որ մտնի վաղը այդ շրջանակների մեջ, նա կարողանա ատել ստության ճամփան, մերժել կործանարար ճանապարհը եւ մնալ Աստծո պատվիրանների մեջ։ Առակած 14:12-ն ասում է. Ճամփակա, որ մարդուն շիտակ կերևնա, բայց անոր վերջավորությունը մահվան ճանապարհ է։ Եթե դու թողնելու ես քո երեխայի, եթե թողնելու ես քո որդու, քո զավակի, կամ թեկուզ եւ եթե թողնելու ես այն քո հասկացողությանը զանազանելու ճանապարհների լավն ու վատը, ես հուսախապ պետք է անեմ, սիրելիներս, մենք անգամ մեծ տարիքում ինքներս ենք հաճախ շփոտում, սխալվում, երբ որ ապավինում ենք մեր հասկացողությանը։
Ու այսպես շատ մարդկանց եմ ես ճանաչում, շատ մարդկանց մասին եմ լսել եւ շատ մարդկանց անձամբ եմ ճանաչել, որոնք կարծել են, որ իրանք կյանքի ճիշտ, լավ, ապահով, հզոր ուղիների վրա են կանգնած։ Համոզված են եղել։ Ոչ միայն իրանք են համոզված եղել, նաև 100 հազարավոր մարդիկ ճանաչել են այդ մարդկանց ու վստահ են եղել, որ ինքը կյանքի ճիշտ ուղու վրա է, կյանքի ամուր, կյանքում ամուր կանգնած անձնավորություն է։ Այսօր նրանցից շատերի զավակները ворք են մնացել։ Սա խոսում է նրա մասին, որ խապված էր։ Որովհետև ոչ մի բան չարժի իմ երեխայի արցունքը։ Ոչ մի բան։ Ոչ մի բան չարժի իմ մոր արցունքը։ Լսում եք ինչ եմ ասում։ Ոչ մի բան։ Իմ մորս արտասունքը ես չեմ փոխի ոչ մի բանի հետ։ Իմ երեխայի արտասունքը ես չեմ փոխի ոչ մի բանի հետ։ Աստծո խոսքը այնպիսի ճանապարհ է մեզ տալիս, որը երջանկություն է բերում եւ քեզ եւ քո երեխաներին եւ քո ընտանիքին եւ քո ծնողներին։ Սա միանշանակ այդպես է։ 33 տարի առաջ, երբ որ ես նոր էի ապաշխարել, իմ մայրը, իմ ազգականները շատ դեմ էին իմ հավատքին գալուն։ Եվ տունը խնդիրներ, մեծ խնդիրներ։ Եղավ մի պա, որ անգամ տնից գնացի։ Ահավոր վիճակ էր։ 30 տարի հետո մի օր մորս բերանից մի բան լսեցի։ Ասեց. Հարկ են տալիս Աստծուն, որ այն ժամանակ դու ինչ չլսեցիր ու գնացիր այս ճանապարհով, հավատքի ճանապարհով։ Ու ես սա լսել եմ շատերի բերանից։ Ծնողներս չգիտեին իմ դրսի ապրած կյանքը։ Իրանք չգիտեին ես ինչով եմ ապրում։ Ես հո չէի գալուս տունը պատմում, թե այսօր ինչ եմ արել, ում հետ եմ կռիվ արել, թե ձեռս ինչի է ճղվել։ Ճանապարհ կա, որ մարդուն շիտակ է երևում, բայց անոր վերջավորությունը մահվան ճամփա է։ Ես չեմ ցանկանում, մենք չենք ցանկանում, որ մեր երեխաները խապվեն այս շիտակ ճիշտ երևացող ճանապարհների հավատալով եւ այդ ճանապարհներով գնալով, որի հետևանքները կործանարար են, կորստաբեր են։ Դրա համար Աստծո խոսքը մեզ ուրիշ հորդոր ունի։ Առաքած 4:11-18 Քեզի իմաստության ճամփուն մեջ քայլել սովորեցրեցի։ Քեզ իմաստության ճանապարհի մեջ քայլել սովորեցրեցի։ Քեզ ուղղության շավիղների մեջ պտտցուցի։ Որպեսի քայլելու ատենդ ոտքիդ քայլերը չգայթին ու վազելու ատենդ չսահես։ Քեզ այնպիսի ճանապարհներ սովորեցրեցի, այնպիսի ուղիներ սովորեցրեցի, որպեսի քայլելու ժամանակ չընկնես եւ վազելու ժամանակ չսահես։ Ամուր բռնե խրատը ու բնավ մի թող, զանիկա պահե վասնզի քո կյանքը տանիկա է։ Լսում եք ես խոսքերը։ Քո կյանքը սա է։ Ամբարիշների ճամփան մի երթար ու չարերուն ճամփուն մեջ մի քայլեր,
անկես զգուշացիր, անորքով են մի անցնիր, անկե խոտորե ու անցիր, շեղվիր ու անցիր, որովհետև անոնք միչև որ չարություն չնեն, չեն քնանար։ Կարծես ներքին պահանջ կա չարություն անելու, տենց չի, ներքին պահանջ կա, չարություն պետք է անեն։ Իրենք այդ տեսակը չի հագենում, եւ սա ցավոք սրտի պատանիների երիտասարդների մեջ կա, ներսը իրանց չի հագենում, միչև չարություն չանեն, միչև, գիտես ինչ, անհակ ծառավով կարող են 15 հոգով մի հոգու ծեծեն։ Ու սա վերջերս իմ լսած պատմությունը, ինչ շատ հարազատ ընտանիքի երեխու հետ է կապված, 14 հոգով մեր հայկական դպրոցներից մեկում, 14 հոգով մի տղայի այնքան էին ծեծել ու ուշագնաց թողել, գնացել էին։ Ես ապշում եմ, այսինքն չկա այդ ասպետական, գոնե այդ ասպետական դաստիարակությունը տակ, լավ, ասենք այն ժամանակ ասում են այ մարդ, ադին-ադին, դա կռիվ էինք անում, ամոց էր մի հոգու վրա իրա 10 ընկերներով հավարցակվենք, ասում ենք, լավ, մենակ թող կարվեն, երբ որ տեսնենք իրավիճակը, ոնց են նորքը բաժանենք։ Հիմա այդպես չի, եղբայրներ եւ քույրեր, կարծես անհակ ծառավ կա չարություն անելու։ Ես հիմա չգիտեմ, երեխուս բաքսյոր դաստիարակեմ, կարատեից դաստիարակեմ, ի՞նչ դաստիարակեմ։ Էստեղ ասում է ի՞նչ անես։ Նորից եմ կրկնում այդ խոսքը։ Ամբարիշների ճանապարհով մի գնա, չարերուն ճամփուն մեջ մի քայլիր, անկես զգուշացիր, անորքով են մի անցնիր, անկե խոտորիր և անցիր, այսինքն շեղվե ճանապարից ու անցի, ես կմտնեմ մեջը, ես իմս կասեմ, իմս կապացուցեմ եւ չ անցի, անցի, գնա, ինչու, որովհետեւ ասում եմ, նրանք միչև որ չարություն չանեն, միչև որ չարություն չանեն, չեն քնանար, ու եթե մեկը չկործանեն, քուներին կփախչի։ The verse 16. Միչև չարություն չանեն, միչև մեկին չկործանեն, ասում են քուներին կփախչի, չեն քնի։ Մի անգամ Երևան-Սևան ճանապարհի վրա էր, ինչ էր, որտեղից մի հատ շուն կպավ ավտոյս, ոնց առջևս ելավ, մի 25 տարի առաջ էր, ես միչև հիմա չեմ մոռանում այդ պատկերը, չէի կարող գիշերները քնեի, ոնց եղավ այդ կենթանին առջևս ընկավ։ Սրանք, ասում եմ, միչև չկործանեն, միչև չոչնչացնեն, ասում եմ, քունները չի տանի։ Ու ես գիտեմ ինչի մասին է խոսքը։ Քանզի անոնք ամբարշտության հացը կուտեն ու անիրավության գինին կխմեն։ Այսինքն ամբարշտությունը, չարությունը, մեղքը հացի պես է, նրանց սնունդն է։ Այսինքն նրանք միջև օրվա հայոյանքի դոզան չտան, միջև օրվա հասանելի քշնությունը չանեն, միջև օրվա ամբարշտությունը չանեն, բանը, հագեցում չեն ստանում, այդ իրանց հացնա, այդ իրանց գինինա։ 18-ը, բայց արթաներուն ճամփան ծակող լույսի պես է, որ երթալով կլուսավորվի միջև կատարյալ օր լինի։ Ալելույա։ Բայց արթաների ճամփան ծակող լույսի պես է, որ երթալով կլուսավորվի միջև կատարյալ օր լինի։
Աստծո խոսքի դաստիարակությունը տալու է քո զավակին, տալու է քո որդիներին եւ տալու է քեզ պայծառացում, լույս, կյանքի ուղիներ։ Շատ եւ շատ փորձանքներից, շատ եւ շատ կործանարար ճանապարհներից փրկելու է, ետ է պահելու եւ կյանք է տալու։ Հրամաններովդ իմաստուն եղած, դրա համար ատեցի սատության ճամփան։ Նա, երբ որ Աստծո հրամաններով է դաստիարակվում, նա ինքնաբերաբար, բնազդաբար կարծես, արդեն սկսում է զանազանել այդ կործանարար ճանապարհները եւ ատում է այդ ճանապարհները։ Այստեղ ոչ թե գործում է իմ ծնողական խրատը, այլ այստեղ գործում է Սուրբ Հոգին, որ նրա զգայարանները, ինչպես Պողոս Առաքյալն է ասում, նրա զգայարանները վարժվում են բարուն եւ չարը զանազանելուն։ Նա վարժվում է արդեն ներքին իր զգայարաններով։ Իմ խոսքը որպես ծնող, քո խոսքը որպես ծնող, մեր մարդկային խորհուրդները, մեր ընկերներին, մեր եղբայրներին, մեր ընտանիքի անդամներին, մեր զավակներին, մեր մարդկային խորհուրդները, սիրելիներ, այդքան ուշ չունեն ներգործելու նրանց կյանքի վրա։ Այդքան ուշ չունեն, ընդունենք այս փաստը, սիրելիներս։ Դու որպես հայր եւ մայր, շատ լավ, բնական մի ծնող չկա, որ երեխու համար վատը կամենա, բայց մենք պետք է ընդունենք այս փաստը, որ շատ հաճախ մեծ ամասամբ մեր ծնողական, մեր մարդկային խորհուրդները, մեր սիրելիներին տված մեր խորհուրդները այդքան ուշ չունեն նրա կյանքում ներգործություն ունենալու։ Չունեն։ Այդ ո՞ր մեկի ծնողը մեզ վատ բաներ է սովորեցրել։ Լավն են, չէ՞ սովորեցրել։ Է, ինչու՞ չգնացինք այդ լավ ճանապարհներով։ Ինչու ընկանք մեղքի ճանապարհների մեջ, կործանարար ճանապարհների մեջ։ Ինչու՞, որովհետև մարդկային խորհուրդը, մարդկային խոսքը չունի այդ ուժը ներգործելու, մարդու կյանք փոխելու։ Բայց ի տարբերություն մարդու խոսքի, ի տարբերություն մարդկային խորհրդի, Աստծո խոսքը ունի այդ ուժը։ Եբրայցիս 4:12-13 Վասնզի Աստծո խոսքը կենթանի է ու զորեղ, եւ ամեն երկսայրի սուրեն կտրուկ, որ կթափանցե միջև շունչը ու ոգին եւ հոտվածները ու ծուծը, կքննես սրտի խորհուրդները ու մտածումները։ Չկա արարածը, որ անոր դեմ չերևնա, հապա ամեն բան բաց ու հայտնի է անոր աչքերուն առջև, որում պետք է տրվի մեր հաշիվը։ Ամեն։ Աստծո խոսքը, իմ խոսքը չէ, իմ խորհուրդը չէ, իմ սիրող սրտի խորհուրդը չէ, քո սիրող սրտի խորհուրդը չէ, Աստծո խոսքն է, որ կենթանի է։ Իմ խոսքը մեռած է, ուշ չունի ներթափանցելու նրա սրտի խորքերը։ Աստծո խոսքը կենթանի է, այսինքն այն ներգործում է, այն կարողանում է ազդել, փոխել, այն կենթանի է եւ զորեղ։ Ինչքան էլ կարծր լինի սիրտը, ինչքան էլ բթացած լինի ականջը, Աստծո խոսքը զորեղ է։ Խոսիր, խոսիր այդ խոսքը, սիրով խոսիր, աղերսանքով խոսիր, աղոթքով խոսիր, այն զորեղ է, այն կարող է, գրված է, ամեն երկսայրի սուրեն կտրուկ, երկու կողմից սրված սուրից կտրուկ է, եւ կարող է ինչ անել, թափանցել միջև շունչը, այդ ապականված շունչը, այդ մեղքով գերված շունչը, կարող է ներթափանցել այդ խոսքը միջև շունչը։ Մեր խոսքը մաքսիմում կարող է հասնել ականջին, ականջից ներս չի մտնում,
Աստծո խոսքը կարող է ներթափանցել երկսայրի սուրի պես, կարող է ներթափանցել միջև շունչը, ոգին, հոտվածները, ծուծը, միջև ներս կարող է ներթափանցել այդ խոսքը։ Եվ քննես սրտի խորհուրդներն ու մտածումները։ Որքան անգամներ լսել ես Աստծո խոսքը ու տեսել ես, որ այն երկխոսում է քո ներսի խորհուրդների հետ։ Այն խորհուրդները, որոնք որ դու երբեք ոչ մեկի մոտ չես բարձրաձայնել, ճիշտ է, չես բարձրաձայնել, այդ ոչ մեկի հետ չես խոսել, թույլ չի տվել, ոչ ցանկացել ես, ոչ էլ ներսին, ներքին քո էգոն թույլ է տվել, որ մեկի հետ այդ ամենի մասին խոսես, թող դրսից քեզ ճանաչեն այնպես, ինչպես որ դու քեզ ներկայացնում ես, բայց ներսդ ի՞նչ կա, դա մենակ դու գիտես, դա միայն դու գիտես, դու ես քո մեջ երկխոսում ու ոչ մեկի հետ։ Մեկ էլ հանկարծ լսում ես Աստծո խոսքը, որ կարծես ներսիդ խորհուրդները ամբողջությամբ վերլուծած լինի, քննած լինի, լսած լինի ու քեզ էլ պատասխան տալուց լինի։ Էդի ո՞նց է լինում, դա ո՞նց է լինում, էդի Աստծո խոսքի կենթանի լինելու և զորեղ լինելու փաստի մասին է խոսում։ Ուստի կրթեք ձեր երեխաներին Աստծո խոսքով, կրթեք նրանց, տվեք այդ խոսքը, դա սիրակեք, և այն ներթափանցելու նրանց սրտի խորհուրդների մեջ, և անպայման իր գործն անելու է, իր գործն անելու է։ Հնարավոր է քո աչքը տեսնի դա, հնարավոր է քո աչքը չտեսնի դա, բայց հիշիր մի բան, Աստվածային խոսքն ասում է, իմ խոսքը պարապ տեղը երկինք չի բարձրանա։ Ինչպես անձրևն է իջնում երկիրը ջրում և պտղաբեր դարձնում այն և վեր ելնում, այդպես և իմ խոսքը։ Անհնար է խոսքով, Աստծո պատվինաներով դաստիարակված երեխան կյանքի ինչ-որ մի էտապում, ինչ-որ մի շրջանում չգործի այդ խոսքի կյանքում, չհիշեցնի իրեն, խոսքը ծնողի սիրով շաղախված ներգործելու է և պտուղ է տալու, և կյանքի ճանապարհների վրա է կանգնեցնելու։ Վերջացնեմ 103-րդ խոսքն էլ վերհիշելով Սաղմոս 119-103, ասում է, որչափ քաղցր է քո խոսքը իմ քիմքին, մեղրից ավելի անուշ է իմ բերանիս։ Մի զրկեք ձեր որդիներին, ձեր զավակներին այս քաղցր խոսքը, այս քաղցը, մեղրից ավելի քաղցր այս սնունդը տալով նրան։ Եթե Աստծո խոսքը չդարավ քո որդու, քո զավակի բերանի քաղցրությունը, նա այդ քաղցրությունը փնտրել է ուրիշ բաների մեջ, ուրիշ բաների մեջ է փնտրելու, այս կյանքի մատուցած քաղցրավենիքների մեջ է փնտրելու, բայց այդ քաղցրավենիքները իրենք թույն են իրենց մեջ պարունակում, իրենք սկզբից քաղցր են, սկզբից քաղցր են։ Ես անապաշխար տղա եմ, մայրս մի հավատացյալ ընկերուհի ուներ, այդ հավատացյալ ընկերուհին ուներ մի տղա, հայրս, մորս թողնում էր շփվել մենակ այդ հավատացյալ ընկերուհու հետ, ինքը չլինելով վերստին ծնված հավատացյալ, ոչ էլ մայրս, բայց հայրս գիտեր, որ այդ ընկերուհին հավատացյալ է, և սա ներքին մի վստահություն էր իր մեջ դրել, որ անվտանգ է, կարելի է հայ տղամարդ։ Այդպիսով, երբ որ ես փոքր էի, երբեմն, որ այցելում էինք այդ կնոջ տուն,
Մեկ-մեկ ես մնում եի գիշերը, որ մենք խաղայինք իրար հետ։ Հետո մեկ-մեկ մնում եի այդ տանը, մեկ-մեկ։ Գոնե ես մեկ դեպք եմ հիշում, որ մնացել եմ։ Եվ այդ գիշեր, երբ ընկերս պարկած էր, քնած էր, այդ ինչ որ ես ասում եմ, երևի 11-12 տարեկան երեխա էի։ Ես էլ պարկած էի, բայց չէի քնել։ Մութ էր սենյակում։ Ես նկատեցի, թե ինչպես դուռը բացվեց ննջասենյակի, եւ Սալբի ծոցյան, հիմա կարամ ասեմ Սալբի քույրը, եկավ ներս, ձեռը սպիտակ կտոր կար, հետո ես հասկացա, որ դրան կոչում են գլխաշոր։ Այդ գլխաշորը գցեց իր գլխին, ծունկի եկավ ու սկսեց աղոթել։ Ես լսում էի իր աղոթքի խոսքերը։ Ինքը սկզբից աղոթեց իր որդու համար, Գևորգի համար, հետո աղոթեց ինձ համար։ Հետո ես հասկացա, որ դա կոչվում է աղոթք։ Նա խոսում էր ինչ-որ մեկի հետ։ Ես մտածում եմ, ում է դա խոսում, մենակ ես եմ լսում։ Այնինչ նա խոսում էր Աստծո հետ։ Այդ խոսակցության սերմը իմ մեջ վտավ։ Հետո անցավ մի քանի տարի։ Հա, ասեմ, որ մոտ մեկ ամսի չափ ես ընկերներիս արգելել էի մոտ հայոյեին։ Հետո թուլացավ դոզան։ 16-17 տարեկան էի, դեռ չէի ապաշխարել, մի քանի ամիս հետո պետք է ապաշխարեի։ Աշխատում էի մի տեղ, այդ թաղի տղաները մի օր մտան մեր իմ աշխատավայր, կարճ ասեմ, ինչ-որ մի բան դրեցին պլիտայի վրա, եռացրեցին, լցրեցին մեջը, հետո ներարկիչով քաշեցին ու ինձ առաջարկեցին։ Ես լսել էի, բայց չէի տեսել երբեք։ Ու ասեցին, կուզես փորձել։ Այս ինչ է դա։ Ասեց, այնպես բանա, որ դու ես մի անգամ փորձես, կյանքում չես ուզենա կտրվես սրանից, այդքան հաճելի է։ Սալբի քույրիկի աղոթքի բառերը իմ մեջ վերհիշվեցին։ Պահի չարից, պարի կործանարար ճանապարհներից, պաշտպանիր այս երեխային, ու ես մերժեցի, ու ես ենքան շնորհակալ եմ այդ աղոթքի համար, ու ես ենքան շնորհակալ եմ այդ բարձրաձայն հնչած աղոթքի համար, որ ես չէի քնել, ու ես լսեցի, որ տարիներ հետո այդ քաղցր թվացող, այդ համով թվացող, որտեվ այդպես ներկայացվեց ինձ, ասեն այնց բանա, որ դու ես մի անգամ փորձես, կյանքում չես կտրվի, ու ճիշտ են ասում, է չեն խափում, բայց հետևանքների մասին չեն խոսում։ Այդ տարիների ընթացքում ես շատ տղեկ էի ճանաչում, լավ, այնց ուժեղ, հզոր, այսօր այդ տղեկը չկան, այսօր բոլորին տարավ այդ մեղրի նման քաղցր թվացող այդ ճամփան։ Այդ էստեղ ասում է, որ չափ քաղցր է քո խոսքը իմ քիմքին։ Այդ խոսքը, այս խոսքը իրո քաղցր է, ու ես չեմ կտրվել դրանից։ Այդ որ մի անգամ փորձես, էլ կյանքում չես ուզենա կտրվես։ Մի անգամ փորձեցի, ու չեմ կտրվել, բայց ի տարբերություն այն ճանա, այն նրա արդյունքը, նրա հետևանքը
ենի կործանարար էր։ Սա ամեն օր ավելի պայծառացնում է կյանքդ, օրդ ավելի կատարյալ է դարձնում։ Ու այդ օրը գալու է, երբ ամեն ինչ կատարյալ լինի, երբ որ մեր փրկիչներ Հիսուս Քրիստոսը գա։ Ուրեմն թանկագինս ոսկուց ավելի թանկ Աստծո խոսքն է։ Կրթիր զավակիդ Աստծո խոսքով։ Կրթեք ձեր որդիներին Աստծո խոսքով։ Այն հետ է պահելու նրանց կործանարար ուղիներից։ Օրհնյալ լինի Տիրոջ անունը, ամեն։